Հաճախել է Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոն, զուգահեռ նաև Սայատ-Նովայի անվան երաժշտական ուսումնարանին Կիդս գիմնազիա, հետո սովորել նույն երաժշտական ուսումնարանում։ Ավարտել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ջազ վոկալ բաժինը։ 2012 թվականին Վրաստանում անցկացվող ԹԳԴ երաժշտական մրցույթին զբաղեցրել է առաջին տեղը։ Հայաստանի ձայնը 4-րդ եթերաշրջանի հաղթող է, բազմաթիվ երգերի հեղինակ, նկարահանել է 5 տեսահոլովակ։ Երաժշտական պատմության հյուրը Հայկ Ղուլյանն է։ Ինք պարագայում ես չեմ կարծում, որ այլ մասնագիտություն կարայի ունենայի, որտև հայրիկս երաժիշտ էր, ինչու էլ, որովհետև պատերազմից հետո էլ չնվագեց, նա ու վստահ եմ, որ Իրանից է փոխանցվել, բայց նաև ազգում կային մարդիկ, ովքեր որ երգում էին, գրում էին, այդպես փոխանցվել է, իսկ ինչ տարիքից, շատ փոքր տարիքից, որ ընտանիքի անդամները նկատեցին ու անտարբեր չմնացին, հասկացան, որ երևի ինչ-որ մի բան կարա դառնա ու այդպես ձևավորվեց իմ երաժշտական ճանապարհը։ Ստեփանակերտում երաժշտական դպրոց, մանկապատանեկան ստեղծագործական կենտրոն, մշակույթի տուն, մի խոսքով բոլոր մշակույթային օջախներում, որտեղ որ կարելի էր, որ ես լինեի, ես եղա ու այդպես սկսվեց ամեն ինչ։ Հայրիկս ընտրեց, որպես ես դաշնամուրային նաև ճանապարհով գնամ, հա, այսինքն, որ ինձ հետո շատ օգնեց, ինչի համար շատ շնորհակալ եմ, թե ստեղծագործելու առումով, թե առհասարակ գործիքավորումների առումով, ամեն ինչի առումով։ Սուր միտքը հայի, ձեռքերը ոսկի, թե դառնանք մի բռունցքով պիտի հաղթի, մեջքը ուղիր հայ, բանվոր գործարար, շենացնենք երկիրը մեր, թող տեսնի աշխարհ, մեր մտքում, մեր սրտում միշտ Հայաստան, աշխարհի հայերով Երևան տեղափոխվելը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Ես չեմ կարողանում ինչ-որ կոնկրետ ժամանակահատված ասել, որովհետև շատ փոքր տարիքից ես ինձ բերում էին Երևան ու ես շատ էի սիրում Երևանը, շատ եմ սիրում Երևանը ու վստահ եմ, որ սիրելու եմ Երևանը, որովհետև սա իմ մայրաքաղաքն է, ինձ դաստիարակած քաղաքն է, իմ կայացման քաղաքն է, դրա համար չեմ կարողանում կոնկրետ, բայց գիտեմ, երբ վանից եմ մենակ ապրում Երևանում, 16-17 տարեկանից, իսկ երբ վանից տեղի ունեցավ տեղափոխվելը կոնկրետ, չգիտեմ, այնքան հաճախ եղել, որ ես չեմ կարողանում ասեմ, հա, ես որտեղ էի ապրում Երևանում, թե Ստեփանակերտում։ Երկի պետականում իմ հայտնվելը շատ, քանի որ ես մանկուց գալիս գնում էի, հետո որպես մեներքի շատ կարճ տվեց, որովհետև դե բոլորս գիտենք, որ այսօր կա շուկա, որտեղ որ կան պահանջված ինչ-որ երկեր, երբ որ ես սկսեցի գրել նման երկեր, շատ հետաքրքիր խոսակցություններ առաջացան իմ ու Արթուր Գրիգորիչ մեջ, ինչի համար նաև շատ շնորհակալ եմ, որովհետև դա քեզ հղկում է, բայց այդ ժամանակահատվածում, քանի որ ես ուզում էի կայանալ ոչ միայն երկելով, այլ նաև որպես տղա, որը որ ապրում ամենակ ու որը որ ինքն է իր առօրյան ապահովում, ես ստիպված էի նաև երբեմն այդ ժամանակից սկսած գրել ու վաճառել երգեր, որոնք որ Գրիգորիչի սրտով չէ։ Սիրում եմ ու գիտակցում եմ, կործնելու իրավունք չունեմ, նայում եմ ու հասկանում, կոլի
Հայաստանի ձայնը եղավ երևի թե այն նախագիծը, որը որ ճանաչում բերեց։ Մինչ այդ ես շատ փակված երաժիշտ ու երգիչ էի կոնսերվատորիայի իմ սենյակում, որի մասին որ շատերը գիտեն, այդ իմ ստեղծագործական, իմ փախնելու, իմ երազելու, իմ, չգիտեմ, իմ սենյակն էր։ Բայց շատ լավ հիշում եմ ինչպես եղավ մասնակցությունը Հայաստանի ձայնի։ Մաման ասում էր՝ «Սաղի երեխեք երևում են, որը բան դու չկաս, մենք էլ ենք ուզում ուրախանալ»։ Ուս մամային խոսք տվեցի, որ կմասնակցեմ, բայց մի պայմանով, որպեսզի պապային չասենք, քանի որ հայրս ամեն ինչ իմ հետ կապված չափազանց ու ծայրահեղ ծանր է տանում բոլոր առումներով, մենք իրան որոշեցինք բան չասենք։ Ու այդպես մասնակցեցի արդեն անցնելով նախնական փուլը, երբ որ արդեն պետք է գնայի կուր լսումներին, արդեն պապան իմացա ու այդտեղից սկսվեց։ Ես երբևիցե ինձ մրցութային երկիշ չեմ համարել, որովհետև էությամբ ես այդպիսին չեմ, բայց նաև ունեմ մի բնավորություն, որը որ շատ եմ սիրում, դե եթե գնացել ես պետք է հաղթես, կամ պետք է չգնաս, դա իմ սկզբունքներից մեկն է կյանքում։ Ես Հայաստանի ձայնի շրջանակներում հասկացա, որ ես այդքան էլ փակ երաժիշտ չեմ, հետո սկսեցի ավելի շատ ակտիվ ցույց տալ այն երկերը, որը որ ես ստեղծագործում եմ, չնայած մինչև հիմա կա մի գիծ երաժշտական, որը որ իմնա, որը որ ոչ մեկ չգիտի, որի մասին որ ես չեմ խոսում, բայց վստահ եմ, որ մի օր այնքան վստահություն ու ուժ կունենամ իմ մեջ, որ կսկսեմ այդ երգերը նաև ցույց տալ, բայց այս ժամանակահատվածում նախընտրում եմ քայլել շուկային ընթառաջ եւ շուկայի հետ միասին։ Դրանից հետո նկարել եմ տեսահոլովակ, որը որ ես նշել եմ մի քանի անգամ, հիմա էլ չեմ զլանա եւս մեկ անգամ կնշեմ, սխալ տեսահոլովակ էր, սխալ երգեր, բայց դրա համար եմ շատ ուրախ։ Ես ուրախ եմ, որ իմ կյանքում հայրիկս ինձ ամեն ինչում օգնել է, ամեն ինչում փորձել է, միշտ կողքս լինի ինքը երաժիշտին, բայց ինչ հա կատարվում այդ պահին, ինչն է ճիշտ անել, ինչը չէ, դե բնականաբար որոշումը ես էի կայացնում, ու շատ ուրախ եմ, որ ես էի կայացնում, որովհետև դրանից ծնվեց հետագայում իմ ճիշտ քայլերի, հետագայում ինչու ոչ ուրիշ արտիստների հետ աշխատելով, փորձելով նրանց տեսնել ինչ որ մի կարգավիճակում, շուկայում, իսկ եթե քո համար ամեն ինչ անում են, քո համար մտածում են, ճակերտներում կոչված պրոդյուսինգ են անում, դու դառնում ես մարդ, որ առանց ինչ որ մեկի դու ոչ մի բան չես կարող անես։ Ինչ համար ես շատ ուրախ եմ, որ ես իմ ճանապարհին շատ ճիշտ տարիքում, շատ ճիշտ ժամանակահատվածում սխալվել եմ, սայթակել եմ, ընկել եմ, կանգնել եմ, որը որ դարձնում է քեզ, չգիտեմ, արտիստ, որը որ պատրաստ է յուրաքանչյուր փոփոխությանը ու յուրաքանչյուր իրավիճակում որոշում կայացնելու։ Երանի չոներ նանքնեի անտուն ու անտեր մանային սրա սարի պես դա Սարի պես դարդուն են ային, յարչուն են ային, յարչուն են ային, յարչուն են ային։ Մերսի։ Ես միշտ ասում եմ, հա, պրոդյուսեր կոչված այնքան խորը բառը, որ մենք երբեմն շատ ենք շռայլում, ու երբ որ ինձ ասում են, ասում եմ, խնդրում եմ, մի ասեք ինձ պրոդյուսեր, որովհետև դա շատ լուրջ դպրոց է, դա շատ լուրջ ճանապարհ է, դա շատ լուրջ բառ է ինքը իրանից ներկայացնում։ Ես պրոդյուսեր չեմ, ես մարդ եմ, ով որ ունի ունակություններ, կազմակերպչական, պայմանավորվելու, չգիտեմ, գտնելու, վաճառելու, առնելու, բայց դա պրոդյուսեր չի։ Հա, դրա համար դու պետք է լուրջ, ելի եմ ասում, ճանապարհ անցնես, լուրջ պրոյեկտներ ունենաս արած, լուրջ գործունեություն ունենաս արած, նոր համապատասխանաս այդ բառին։ Ինչ վերաբերվում է ստեղծագործելուն, երգեր գրելուն, ես երգահան եմ, ես կոմպոզիտոր չեմ։
Որտեղ երբ որ դու երկ ես գրում, դա դեռ չի նշանակում, որ դու կոմպոզ, դա շատ էլի լուրջ բառը։ Ինչը մենք հաճախ էլի ասում ենք, շռայլում ենք մեկը մյուսին, պրոդյուսեր, կոմպոզիտոր, բան։ Բայց այդ տենց չէ, ժողովուրդ, այդ մի քիչ շատ ուրիշ բան։ Զգուշ պետք է լինենք, էլի։ Ու ոչ միայն դրա հետ կապված, նաև էլի բարեր կան, որոնք որ շատ զգուշ պետք է լինենք, բայց մենք շռայլում ենք։ Հետո ասում ենք, ես ո՞նց եղավ, որ բան տենց էժանացավ, չգիտեմ, արժեքը կորցրեց, անգույն դարձավ, բան։ Դե որովհետև որտեղ հասցնում, երբ հասցնում, ասում ենք բարեր, որոնք որ շատ լուրջ բարեր են։ Ամարա, ամարա, ես ինչ լավ ամարա, օրերը այս արևոտ, իմ ու քո համարա, ամարա, ամարա, ես ինչ լավ ամարա, օրերը այս արևոտ, կյանքս, իմ ու քո համարա, ամարա, ես ինչ լավ ամարա, օրերը այս արևոտ, իմ ու քո համարա, ամարա, ամարա, ես ինչ լավ ամարա, օրերը այս արևոտ, կյանքս, իմ ու քո համարա Գիտեք, այն ինչ ես ստեղծագործում եմ, չգիտեմ ինքը իր անուն, ես միշտ ասում եմ, ես չեմ կարող իրան անուն տալ, անվանել, ոչ ասել, ժանր ասել, չգիտեմ ինքը իմն է, ինքը Հայկոն է, այդ ես եմ, իր մեջ կան ժողովրդական խաղեր, նշույլներ, ջազային, սոուլ, չգիտեմ, դա ես եմ էլի, ինչ որ անուն տամ, չգիտեմ ոնց ձևակերպեմ, որ ճիշտ ինչ ասեմ, դա ինչ է, ես միգուցե բարդ ճանապարհ եմ ընտրել, որը որ երկուսը համատեղելն է, որովհետև ես չեմ ուզում լինել արվեստագետ հետագայում իհարկե, լինել արվեստագետ, որ չգիտի ինչ է կատարվում ներկա պահին շուկայում, դաշտում, առհասարակ ասել, որ ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, ես մենակ չեմ ուզում, բայց միևնույն ժամանակ էլ չեմ ուզում լինել միմիայն շուկայի համար ծառայող մարդ, հա։ Ես ուզում եմ այդ երկուսը համատեղեմ, ինչքանով որ հնարավոր է, այսինքն ունենալ իմ դեմքը հետագայում, որը որ լինելու են երկեր, լինելու են կատարումներ, որը որ ես պարտությամբ ցույց եմ տալու ու չեմ ամաչելու դրա համար, բայց միևնույն ժամանակ մենք բոլորս գիտակցում ենք, որ այս կյանքը պետք է ապրել, իսկ ապրելու համար դու չես կարող հետ մնաս գնաս ու փակվես միտեղ, ասես, ես անում եմ ինչ ուզում եմ անել, ոչ մեկ հետ չեմ ուզում կապ ունենամ, հենց ես չի լինում էլի ուղղակի, փորձում եմ համատեղեմ, չգիտեմ, կան երկեր, որոնք որ երբևիցե ես չեմ նվիրի, չեմ վաճառի, որտեվ դրանք իմն են, իմ պատմությունն են, իմ սիրտն են, իմ հոգին են, բայց այն երկերը, որ դու հասկանում ես, որ նման երկեր էլի կգրես ու երկը ոնց է ծնվում, ես միշտ ասում եմ, մարդիկ կան մտածում են, դա հատուկ ինչ-որ պրոցես է, մոմեր ես վարում, մոգ ես կանչում, չգիտեմ ինչ ես անում, ինքը ապրում ես, առօրյա դա քո գրած երկը, իմ երկը իմ առօրյան է, իմ առավոտն է, իմ կեսօրն է, իմ գիշերվա, չգիտեմ, Երևանն է, իմ անձրևն է, հետ է էլի երկը, տենց ես գրում, դրա համար պետք է օրը ապրես, իսկ ես շատ եմ սիրում ապրել, մենք օրվա ընթացքում այնքան կարևոր բաներ ենք բաց թողնում, շատ-շատ, մենք բաց ենք թողնում հայացքներ, մենք բաց ենք թողնում փողոցում գեղեցիկ զույգեր, որոնք որ համբուրվում են, մենք բաց ենք թողնում տատի, պապի, որ ձերկ-ձերկ բռնած քայլում են, մենք բաց ենք թողում են կանանց, որոնք փողոցներում միրգ են վաճառում ու դա շատ սիրուն է, դա հրաշք է, այդ ամեն ինչ է, այդ վիճակը, հա, երբեմն մենք բան չէ, մարդիկ են լինում սովոր, ուստի մենք բոլորը սովոր ենք սուպերմարկետային այդ բանին, բայց այդ գույնը մենք բաց ենք թողում առօրյայում, նման շատ բաներ, ես այդ նկատի ունեմ, որ ասում եմ ապրել, ուղղակի ինչ-որ մի հատ շատ սիրուն տեղ սուրճ խմել ու լսել դիմացին, մենք չենք լսում, ես ես վերջերս ինձ մի հատ մտքի վրա եմ բռնացրել, որ մենք հանդիպում ենք մարդուն, խոսում ենք, հա, բայց չենք լսում, մենք դիալոգ ենք ունենում, բայց չենք լսում, խոսում ես, ինքն էլ է խոսում, դու էլ ես խոսում, բայց չենք լսում, այդ նկատի ունեմ, որ ասում եմ ապրում Հայաստանցից Գյուրքահայ կար
Որովից է դժվար բան չկա երաշտական աշխարհում, որովհետև եթե դու միտք ունես, բան ունես ասելու, քեզ էլ ուզում են լսեն, շատ հեշտ ձևավորվում այդ ամեն ինչ։ Բայց եթե դու գալիս ես այդ երաշտական աշխարհ, որովհետև ինչ-որ պրինցիպ ա գալ ընդեղ, կամ տնեցիք են ուզում, կամ խոսք ես տվել, մի օր գնալու ես հաստատ։ Որովհետև այդպես դեպքեր շատ-շատ ունենք, էլի որ գալիս են շատ բան ու չկա։ Հիմա ինձ ֆրենդս ասում են, ինչ-որ արտիստի են օրինակ բերում, որ տեսար են բանը, որ ասում եմ հանգիր ճողոտ։ Ես քանի որ շատ-շատ փոքրուց եմ հետևում, նման դեպքեր շատ են եղել, իսկ կան մարդիկ, ովքեր որ գալիս են կամաց խոսալով, ասելով, ներկայանալով, գնում են առաջ, որ ամենից ճիշտ տարբերակն է։ Որտեղ ինչ որ պահի, ինչ որ շինծու ծնված արտիստը, ու դա ոչ միայն արտիստներին վերաբերվում, ինքը նույն ձև, ինչ որ պահի, ինչ որ մի ձև կորում է։ Դա այդպես եղել է միշտ ու լինելու է։ Շատ հաճախ մարդիկ խառնում են դա, այդ իմ ասած եթե, որ պետք է շուկայի հետ միասին համընթաց, դա սխալ է, դու պետք է շուկայի հետ գնաս, բայց դու չկորցնես քո եսն ու քո դու ինչի համար ես նախատեսված։ Ժամանակները թելադրում են քեզ գործիքները, անելիքների, հատ ինչ գործիքներ կան, օրինակ այսօր դա TikTok-ն է, գործիքներից մեկն է, բայց որը որ պետք չի դարձնել կարևորագույնը, որովհետև ինքը ուղղակի մի օր կարող ես արթնանալ ու դա չլինի, չկա էլ TikTok-ը, փակվել է, կամ YouTube-ը, որը այսօր շատ կարևոր է արտիստների համար, չէ՞, շատ կարևոր հարթակ է ինքը, բայց օրինակ եկեք պատկերացնենք, առավոտ արթնանում ենք ու չկա YouTube-ը, ու դու պետք է մի բան անես, չէ՞, իսկ եթե դու դատարկես, քո փոխանես աղարել են, դու ինչ պետք է անես։ Դե մի տխրիր, մի բարկացիր այզոք աչխանում, դու մեզ բարի բաղցանկացիր այզոք աչխանում, դե մի տխրիր, մի բարկացիր այզոք աչխանում, դու մեզ բարի բաղցանկացիր այզոք աչխանում, մենակ որ կաշ չխանգարես այզոք աչխանում, իմ կնգան դու խելքից հանես այզոք աչխանում, մենակ որ կաշ չխանգարես այզոք աչխանում, իմ կնգան դու խելքից հանես։ Իմոտ հիմա ներքին պատերազմներ են երգչի, արտիստի ու ետնաբեմային գործչի միջև։ Ինչի համար, որովհետև գալիս եմ մտքից, հա, ես համարում եմ իմ երգերը հիթային, հա, որոնք որ մարդիկ լսում են, ես ուրիշ արտիստների ճանապարհը շատ ավելի ճիշտ եմ պատկերացնում որպես երգիչ, շատ հաճախ դա այդպես է լինում։ Ինչ վերաբերվում է իմ երգերին, ես երբեմն սխալվում եմ այդ երգերը անելուց, հա, երբ որ դու անում ես, ես հիմա չգիտեմ, թե դա այդպես է լինում բոլորի հետ, դու անում ես այդպես, ասում ես, այ ես մասը բան, դե ուրիշ ձև կանեի, այ ես տեղը կարելի էր ուրիշ մոտեցում ցույց տալ, բայց ես չեմ համարում, որ ես ունեմ այնց հիթ ու հիթ, այո, կամ երեք, որ շատ հումորային, շատ բան, ինչ-որ 10 միլիոն, 10-նկանի միլիոն դիտում ունի զոքանչ երգը, որ հումորային լավ գույն է, ինչի համար այդ երգի համար երբևիցե չեմ ապզոզած, ոչ թե նրա համար, որ ինքը շատ դիտում ունի, այլ որտեվ ես մինչև հիմա իրան նայում եմ ու ժպտում եմ, ինքը ինձ ժպիտ է բերում, ոչ ոչ մի վատ բան չկա, իսկ կա երգեր, որ նայում եմ ասում եմ պետք չէր, բայց ես ասում հենց այդ պետք չերնա, որ մարդուն ստիպում է, որ ինքը աշխատի, այդ պետք չերը, որ չի լինում, որ ես հիմա շատ հաճախ տեսնում եմ, որ չի լինում մարդկանց մոտ, այդի վատ է։ Այդ պետք չէր, այդ նշանակում է, որ դու վաղ արթնանալու ես ու մտածես, իսկ երբ որ դու արթնանում ես ու մտածելու բան չունես, փդում ես էլի երևի։ Es la historia de un amor como no hay otro igual que me hizo comprender todo el bien todo el mal que le dio a mi vida apagando más a mi lado, corazón.
que Dios me hizo quererte para hacerme sufrir más. Գիտե՞ք ինչ ինչի համար են շուկայում ավելի շատ սիրո մասին երկերը, որտեղ այդ երկերն է, որոնք որ վարձատրվում են։ Այսինքն այդ երկերն են, որտեղ որ երկիչը գնում է կորպորատիվների հարսանիքներից են, ու ներեսքին ինքը փող է աշխատում դրանով։ Քանի որ մենք մեր շուկան, ինչի համար եմ ասում, ես չգիտեմ ինչա շոու-բիզնես, որտես պատասխանը մեր շոու-բիզնեսում կա, դա շուկան շատ-շատ փոքր է ու իրան անվանել շոու-բիզնես, մի քիչ բարդ է, էլի, մի քիչ սուտ է։ Այսինքն չկան համերգներ, մինչդեռ ժամանակին կային, բոլորս գիտենք, չկան ամենամյա շատ տարբեր մրցույթներ, մրցանակաբաշխություններ, այն ժամանակ գոնե երկիչը, որը որ պարտադիր չէր սիրո մասին երգեր, ինքը տարվա ընթացքում կար մի քանի տեղ, որտեղ որ կարող էր իր ոչ սիրո մասին երգով ներկայանալ ու մարդիկ իրեն ճանաչեին։ Իսկ հիմա, քանի որ երգիչների երևալու միակ միջոցը մնացել են կորպորատիվները, ու համարյա թե միակա ինչ որ կարող ասեն, 3 տարին մեկ մի բան կրեմլում լինի, քանի որ այդ է մնացել, մարդիկ նախ ընտրում են երգեն սիրո մասին, հարսանիքի մասին, որպեսզի վաստակեն ու ապրեն։ Այ զոքաչխանում, այ վայ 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 զոքաչխանում, այ զոքաչխանում, ջա դառնալը մի քանի անգամ ավելի դժվար է։ Երևալն է հեշտ, բայց հայտնի դառնալը դժվար է։ Գործիքները շատացել են, բայց էֆեկտիվ չեն։ Եթե սրանից 10-15 տարի առաջ բավական էր, որպեսզի երկիչը մի տեսահելովակով հայտնվեր որևիցե top 10-ակում, հա, մենք ունենք, չէ՞, տենց հաղորդումներ top 10-ակ, top, հա։ Իսկ հիմա երկիչը շատ է գործիքները, պետք չի, որ դու ճանապարհ անցնես, որը որ նախորդ ասածից եմ գալիս, դարձրել է, էլ արժեք չունի, էլի, то есть ինքը կորցրել է իր արժեքը։ Իսկ այն ժամանակ մարդը գնում էր, ձգտում էր, ընկերություններ անում, փորձում էր, դժվար էր, բայց դառնում էր, այսինքն ինքը հետո դա էֆեկտիվ էր լինում։ Իսկ հիմա դա ուղղակի մարդը երևում է, ոչ մի բան կարա, ոչ մեկին չճանաչի, ոչ մի գործիքա, որ ճունեն, հա, մի հատ սպիտակ տեղ են վերցնում, մի հատ երկու հատ սպիտակ կալոնկա են դնում, մի հատ բան կլավիշ են դնում, ասում են ես գործիքավորող եմ, կամ մի հատ երգա երգում, ասում են ես երգիչ, կլիպը բան։ Իսկ այն ժամանակ դրա համար դու ճանապարհ էիր անցնում, որ շատ ճիշտ էր, շատ ճիշտ էր։ Շատ սերեր եկել, անցել գնացել, իրական սիրո գինը նոր եմ հասկացել, քո գերին դարձել, բայց չեմ փոշմանել, երջանիկ այսքան իմ սեր, էլ երբեք Chica gatelem naran gatelem sertis gakhnika Omen arashnayin da hayrikis kartsikn e ու ես շատ ուրախ եմ, որ իմ կյանքում նաև կան մարդիկ, ովքեր որ շատ տարբեր ժամանակահատվածներում են հայտնվել իմ կյանքում, բայց նրանց կարծիքը շատ կարևոր է իմ համար, ու նշում եմ Փառք Տիրոջը, որ կան նման մարդիկ։ Մեզ գտել է, վարակել է, առանձին էլ անհնար է սիրտը իմ վարարել է, ամառա, ամառա, ես ինչ լավ ամառա, Ես ով է
սիրոցով ես ինչ անեմ, կամաց, կամաց խելագարվում է, օրեց օրել ավելին ես ինձ համար, իմն էլ կմնաս ողջ մի դար։ Եմոցիոնալ, սիրարվատ, խելագար։ Ես այկան եմ էլի։